Սիրելի աղջիկներ, Women's Club-ի 50-րդ հոբելյանական հաղորդումի հետ կապված բոլորի հրավիրում ենք Սևանի Էսինչ ռեստորան ձուկ ուտելու հարգանքներով Չարենց։ Վայ, երեխեք, ես չգիտեի, որ Չարենցի անունը հարգանքներով է։ Լիլի, խոսքը մեր Չարենցի մասին է։ Հա, ես էլի նկատի ունեմ մեր Չարենցին։ Ես չգիտեի, որ Չարենցը սենց բանաստեղծություններ ունի։ Երևի ինձ թվում է, այդ քծիպները մեզ հրավիրել են ոչ թե ձուկ ուտելու, այլ ձուկ բռնելու։ Ամեն մեկս մեր բռնած ձուկն ենք ուտելու։ Հա, բայց ինչ ռեստորան են մեզ հրավիրել։ Գրած չին, հենց տենց էլ գրած է, Էսինչ ռեստորան։ Ա, հասկացա, ժողովուրդ ինչի գրած չի։ Երևի որ եթերից գովազ չլինի։ Իսկ ինձ թվում է այնքան վատ ռեստորան է, որ անուն էլ չունի։ Ասեմ ավելին, այդ ռեստորանը երևի դեռ չեն էլ սարքել։ Հա, բայց երեխեք, կարող է ռեստորանի անունը հենց տենց է, Էսինչ ռեստորան։ Բավականին կրեատիվ բան են մտածել։ Համեցեք Էսինչ ռեստորան, սրա նրա հետ համտեսելու Էնինչ Էսինչը։ Բայց հա, աղջիկներ, ինչ եք միանգամից վատը մտածում։ Ինչ շատ դուր եկավ այդ միտքը։ Մալացի ռիպիատա, շատ կլիովի բան են մտածել, կարելի է գնալ մի լավ գուլատ անել։ Այ, ով հավես ունի ես ցրտին հասնի Սևան։ Ես ձուկ շատ եմ սիրում, համել տեսողության համար շատ լավ է։ Կա տենց բան, դու այնքան շատ ես ձուկ կերել, որ ստեղից Վրաստան տեսնում ես։ Դու ստեղից Վրաստանի խինկալիներն ես տեսնում։ Լսի, այ ջրի մուր, ասում են սոխնե դոշերի համար է լավ։ Ինչ անեմ, ուտեմ։ Չէ, անպայման չի ուտես, կարաս երկու հատ առնես, դնես։ Երեխեք, ինձ թվում է իրանք ինադում ես հրավիրել են Սևան, որ մենք չգնանք։ Եկեք մենք էլ իրանց ինադու գնանք։ Հա, ու իրանց ինադու էլ լողանանք։ Լիլի ջան, այդ իրանց ինադու չի լինի, իրանց սրտով կլինի։ Երեխեք, այդ ձուկ ուտելու գաղափարը հեչ դուրս չի գալիս։ Ավելի լավ կլիներ գնայինք բնության գիրկը։ Հա, Տոմ, շատ լավ կլիներ, գոնե մի գիրկ կգնայիր։ Բայց աղջիկներ, գոնե մի քիչ շուտ կուրսի պահեին, իմանայինք ինչն արիադ ենք հագնելու, ինչ պրիկիտով ենք գնալու։ Այլ երեխեք, իսկականից ի՞նչ ենք հագնելու։ Լիլի ջան, ձուկ ուտելու կարաս տան շորերով էլ գաս։ Տան շորերով։ Հա, ես գիտեք տանը ինչքան շորտ եմ, այդքանը ոնց բերեմ, սիրուն։ Ամեն ինչ են հրավիրում Սևան, ձուկը ձուկ այլի թող հրավիրեն սուշի ուտելու։ Որովհետև հիմա հում ձուկ ավելի թանգական էփածը։ Հետո ոնց ես պատկերացնում Մաշան սուշիով կշտանա։ Ինքը պիտի այդ սուշի փայտիկները տակի տախտակը ուտի, որ իրան մի բան ասի։ Լսի, այդ զկամփուշ, մի քիչ ձկներից օրինակ վերցրու էլի։ Այսինքն։ Այսինքն մի խոսա։ Երեխեք, ես հաստատ Սևան չեմ գալու։ Ինչի՞։ Դե որտեվ եղել ա դեպքեր, ծանոթները զանգել են, ասել եմ Սևանում եմ, ասել են հերիք չի էլուր։ Դե եթե տենց ա, եկե գնանք Սպիտակ, որ զանգենք հեզ, կասի Սպիտակում եմ։ Չէ, Լիլի, չէ, տենց էլ չի լինի, տենց էլ պատկերացնում ես, զանգեն ասեն ուր ես, ասեմ Սպիտակում եմ, պիտի ասեն էդ ո՞նց։ Աղջիկներ, իմ համար մեկ ա, ուր էլ գնանք, դա պալծերի պուլս ա խմելու եմ տրուկ տամ։ Արենա, ես դու ուզում ես միս հայուհուց վերածվես միս բորշի։ Համել Արենա ջան, պետքա չափի մեջ խմես, որ թագդ չկորցնես։ Դու հանգիստ եղիր Սոնա ջան, սուպեր կլեյով թագս կպցրածը։ Աղջիկներ, ուր էլ գնանք, ես մի 50 կցելու եմ։ Մաշ, դու ավելի լավ մի 120 կցես, որ դառնաս 50։ Լսեի վոբլա, կտանեմ ծովագյուղ, տպած հետ կբերեմ։ Երեխեք, բայց ես էլ խմելու հավես ունեմ, ես մարտինի կխմեմ։ Ոայ, Լիլի, իշխանի հետ ինչ մարտինի։ Բայց խմենակ իշխանի, Սոնա։ Անդոյի հետ էլ ա մարտինի լավում։ Բայց չէ երեխեք, ես սյոտիկի չեմ խմելու, ես որ խմում եմ նախկինիս եմ հիշում, ուզվում եմ։
Մաշ ջան, Տոման էլ չի խմելու, որտեվ խմելու է հիշի, որ նախկին էլ չի ունեցել ու հուզվի։ Ասեմ ավելին, հիշելու է, որ ապագայում էլ չի ունենալու ու վաբշե հուզվի։ Աղջիկներ, առաջարկում եմ մենք էլ տղաներին սիմվոլիկ ինչ-որ նվերներ անենք։ Օ, շատ լավ բան ես առաջարկում։ Ես գիտեմ Պոնչին ինչ նվիրեմ, Պոնչին վրա։ Գորնո զիրան էլ իմ վրա։ Լիլի, մենք նվերներից ենք խոսում։ Ա, ես էլ, դրանից լավ նվեր։ Զիրանին ակնոց կարնեմ, գորնի ժամացից։ Աղջիկներ, լավ, բա Չարենցին ինչ ենք նվիրելու։ Չարենցին։ Երեխեք, հիշում եք, որ Չարենցը մեզ մարտի 8-ին մեխակ նվիրեց, հա՞։ Եկեք մենք էլ իրան նենց բան նվիրենք, որ ինքը չի սիրում։ Բայց Մաշային ո՞նց նվիրենք։ Փաթեթավորելը գիտեք ինչ խնդիր ա լինելու։ Տոմա, կարող ա բրունցքս նվիրեմ դեմքիդ։ Աղջիկներ, եկեք նենց բան նվիրենք, որ բոլորին դուր գա։ Մաշ, ինձ թվում ա դու կարաս տղերքին մի 100,000-ի նվեր անես։ Բայց ես այդքան փող չունեմ։ Եսի նկատի ունեմ, որ գոնե այս անգամ մի 100,000-ի քիչ ուտես։ Աղջիկներ, արդեն դավադի տեղ ա։ Եկեք մի հատ տոչնի ու տաչնի տանենք, ի տոկի գանք, հասկանանք ինչ ենք անում։ Օրինա, ես դու մեր երրորդ մասի ռուսերենը որտեղից ես սովորել։ Это тебя не касается, детка. Աղջիկներ, հին աֆրիկյան ցեղերին տվիք ու անցակ։ Այսինքն, ճիշտ է ասում Սիրունը, ամբողջ հայեր միս է կուտում։ Լավ է, ամեն ինչը հեջ։ Էս ակտից ձեզ էլ ա եկել։ Լուիզա ջան, սա ակտ չի։ Տղաները մեզ հրավիրում են Սևան ձուկ ուտելու, սա էլ հրավերն ա։ Բայց իզուր են Սևան հրավիրում, ավելի լավ տեղ կարող էին հրավիրել։ Օրինակ ու՞ր։ Դե ասենք Բերմունդյան Երանկյունի։ Բայց ինչի՞։ Որ անհետ կորեիք։ Քեզ էլ պիտի հրավիրեին Շամիրամի Կախովի այգիներ։ Այդ այգիները վաղուց չկան։ Բայց զատո կախվելու տեղերը մնացել են։ Հա՞։ Դե տարի տափակումորդ կախի։ Լավ, սաղ հեջ, Լույս, դու ձկան հետ խմում ես։ Հա, ինչի։ Շատ լավա, մարդիկ, որ խմում են, սկսում են անկեղծանալ, վերջապես տարիքդ կիմանանք։ Հանգիստ եղ, ես սենց էլ կարող եմ անկեղծանալ, այս շակալակլոր։ Աղջիկներ, ողջույն։ Շնորհավորում եմ ձեզ մեր 50-րդ թողարկման կապակցությամբ, շնորհակալ եմ բոլորից, շատ շնորհակալություն, մեծ ներդրում ունեք այս ամեն ինչի մեջ։ Ապրեք, երեխեք ջան, շնորհավորում եմ։ Դուք էլ։ Մերսի շատ։ Բաղը գնում ենք Սևան ձուկ ուտելու, բայց այսօրվանից ենք սկսում, այս նկարահանումից հետո տորթ ենք մի հատ մորթում, շամպայներով, բաներով, հա։ Դու Գոր ջան, մի հատ տորթը բեր։ Օ, տորթ։ Մա պետքա ցանենք, որ աճի։ Դե ես է տորտը ես, հա, թո պատկերասնեմ, որ Սևան գնալու ենք շերեպուկի խորոված ուտենք։ Մաշա ջան, դե կներես, որ Սևանում ակուլա չկա, ցավ։ Չարես ջան, իսկ ո՞նց են գնալու։ Դե այսքանից հետո պարշի, ոտով։ Զարա, հետո վաս, ո՞նչ է, լավ։ Գնացեք պատրաստվեք, որ դեմ գնացեք պատրաստվեք։ Ո՞նց է։ Thank you.
Bravo, ուղղակի փայլուն էր Հովհանես Սարգսյան. Swaggart School եւ Women's Club-ի մեր տաղանդավոր ու հմայի աղջիկներին բարձր ծավ արեն, շնորհակալություն. Բարի երեկո, սիրելի հանդիսատես, ջերմ ողջույններ բոլոր նրանց, ովքեր հիմա միացրել են շանթ հեռուստալիքը, որպեսզի դիտեն Women's Club-ի հոբելյանական 50-րդ թողարկումը. Բարի երեկո, բարի գալուստ, Women's Club! Women's Club արդեն 50-րդ շաբաթն է անցկացնում ձեզ հետ, հույս ունենալով, որ այդ 50-ի կողքին կավելանա ևս 1-0. Իսկ այս պահին բեմահարթակում են 2019 թվականի top 5-յակը. Շնչող ծափահարություններով դիմավորենք Stories Edge-ին, Զիրեյան Պոնջ, Սոնա Տոմա Զարա, գնացինք! Position like a gun, gon' flick on the dick, make them come quick. I be getting money if you mind, you a bum chick. Holy on my wrist, looking lick, diamonds twerk. Hey, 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 what is this? Բարի երեկո. Ո՞նց եք, լավ եք? Լավ եք, ասեմ. Մենք 50-րդ անգամ ձեզ ողջունում ենք այս բեմից ու ասում ենք բարի երեկո, բերում ենք Stories Edge-ը. Բարի գուլուս. Ծափ, ծափ. Առաջին ստորին պատկերացեք տանը, ինչ է լավ է դուրակը, արի, արա, ինչ է ղար, եկա, պա, ուր էիր, արա, զուկարանն էի, բա լված վար, որ դուս եկար, չէ, տենում եմ, որ չէ, Արա, զուկար ես դուս եկար Այլ ավելի սեն շիլ է աշխատել Արա, զուկար ես դուս ես գալի չես լվացում, արա, այդ դմբալդով Ապատի իշկլնի, ծավտանը, մի մի անգամը տոտենցրնի Իշկլի որն է, արա, 80 տարեկան ես ես ադարնում արդեն, եկե մարդ ես Ամութ, Գնամ? Գնա լվացվի արի. Լուրջ գնամ? Արա գնա փող չեմ տա եթե չգնացի, գնա լվացվի. Նայ, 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 գնացի. Այդ քեզ փնթի, արա, այսի պապունը քաշը։ Ահա։ Սյո լվացվա։ Սյո լվացվա։ Դե արի կպնենք գործի, տենանք էս կանալիզացիան ինչ ասամ։ Հաջորդ ստորին Քյարթու տղան։ Բարև Լաուրիկ ջան։ Բարև Սուրճ ջան, բարև։ Ինչ կա, ինչ ալ, ինչ հարցա պետք խոսքի լուծել մի 15 վարգյանից։ Սուրճ ջան, պետք այն ձոքնես։ Ինչ ալ, լասալ։ Ուրեմն ես Instagram-ում լիքը ֆոլոուերներ ունեմ, դե գիտես էլի։ Ինչա։ Հետևորդներ էլի, որ ինձ հետևում են։ Ահա։ Հա, ու մեկը խնդրել էր, որ փողով գովազդան եմ, 500 000 դրամով, պատկերացնում ես, գովազդը արել եմ ու փողս չի տվել, կարաս... Ոչ չի տվել, կարա մի ջետամ ասեմ, տա? Հա, էլի. Հա, որսով ես քաղաքում խոսքի ես վազրատի արքան եմ, ասենք ես կկատոսնեմ քթին, կտա ջոգիր, ասենք խոսքի, ով են էլ այդ բույսերը հոլոսը, ուր է դի էլ Բարև, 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 Սուրճ ջան։ Ձերդ քաշի արալ է, դու ես ատենց կեզ դրե խոսքի ասենք իմ տեղը, կեզ փող ես վերցում չես տալի աղջիկ ես տենում ընենց պեսամ կեզ զուգը ջրում ես, ունք խեղթ է մարա կեզ այի շերեպուկ արա։ Հանիլը փողը հաշվիտու արա, բայց կան տղայք վեգալում եք ենես չտվողի, չտայք արա, իրան տու արա։ Դե դավայ գնել լվացվի, դավայ Սով ես բույսը։ Օպրես Սուրճ ջան։ Ինգեր որսև խոսքի ու մուզենք սշճել է ջան։ Կիսվենք, չէ ես փողը, ոնց որ պայմանավորվել են, կիսվենք։ Չէ, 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 կիսվենք, էլ են մոմենտը աշխացեն ենք, էլ է դիզպես, ամպետ կա, էլի։ Բարև ձեզ սիրելի ֆոլոուերներ, ֆոլոու եղեք Վազվրատ Սուրո Էջին, ու նա կստանա ձեր բոլոր Շարժվենք առաջ, հաջորդ ստորին, ուղղակի ստորի։ Բարի երեկո գեղեցկուհի, կպարես ինձ հետ։ Կոշիկ չունեմ։ Ոչինչ, ես էլ իմ կոշիկները կհանեմ,
Մենակ թե իրար հետ պարենք։ Հակուստս հարմար չի։ Ոչինչ, ես էլ իմ հակուստը անհարմար կսարքեմ։ Մենակ թե իրար հետ պարենք, գեղեցիկ, սիրուն, սենց պուպուշ։ Լսի, տրամադրություն չունեմ, հա։ Ոչինչ, կպարենք տրամադրությունդ կբարձրանա, վերկաս պարենք գեղեցկուհի։ Ոյ Սամուել, ավել էլի գիշերվա կես հարբած եկել ես։ Հաջորդ ստորին պատկերացրեք տատիկը օդանավակայանում։ Մայրիկ ջան։ Ապալես։ Մի րոպե կանգնեք։ Ինչ ապալես։ Ձեզ մոտ ոնց ո՞ւ մասիշի չենք, բալիկ ջան, մասիշի։ Ձեզ մոտ հայտնաբերել ենք այս փոշիատիպ զանգվածը, ես ինչ տմնանյութա։ Էդ ինչ ա, բալես, էդ իմը չի, բալիկ ջան, իմ տանս։ Ինչ տանս։ Իմ տանս նստած է Վազգենը, եկավ, ասես մամա ջան, տանում եմ սահման անցկացնեմ, այնտեղ կդիմավորեն։ Իմը չի, բալես։ Հա տատի ինչ ես խոսում, ըը, բայց ի՞նչ Մարի Խուաննա։ Ինչ Խուաննա։ Մարի Խուաննա, բալես, իմը չի, ճաշկա գոնացեց մայրիկ ջան, անցկացրա, տարել եմ, տանում եմ անցկացնեմ, իմը չի։ Տատի ձեռես առում ես, ի՞նչ իգլայա։ Իգլա, իմը չի, հարութ հասեց, տար, սահման անցկացրա, գալու ա վերցնի, իմը չի, բալես, չի, տատի կայֆովակ ես ըլում, արա ես ի՞նչ առնո դանակ, այս ումնա։ Դանակը իմնա, բալես, ես իմ դանակն ա, որ իմաց այդ ամենի չի մեջ պայչունեմ, իրեքին էլ պիսկել եմ երդել։ Հաջորդ ստորին պատկերացրեք աղջիկը ընկերոջը բերել է մոր հետ ծանոթացնելու։ Ուֆ, ոնել չկան այլու, հենք կողքն։ Արիկ, մամ։ Հա։ Մամ ջան, ծանոթացի ընկերս Արմենը։ Յա։ Բարի գում եմ աղթում ձեզ։ Ասենք ցավը տանեմ, ես գիտես ով եմ, քաղաք իշքան մեծ բուտիկներ կա այս տղուննն ա։ Հետո։ Ասենք, սենց ասեմ, շքա խումբը դուսը կանգնած 50-ադ ռենչ, ճշտով թողել եմ ընդը ոտով եկել եմ ստեղ։ Ինչ անեմ, ինչ։ Ասենք ֆրանսիական դուխիներից կուրսի ես ծոց։ Ասենք ինչքան ֆրանսիայում դուխի կա, այդ սաղ դուխիներ այս տղու ձեռի տակով ա ուզում։ Վայ, զարմացա։ Ասենք բանկերում ինչքան մեծ հաշիվներ կա, սաղ իմնա, սաղ։ Սաղ իմնա։ Ուրեմն ուշադիր լսի, ես քեզ աղջիկ չունեմ տալու։ Էհ, մամա, ի՞նչ ես խոսում, ոչ թե չունես տալու աղջիկ, ի՞նչ ես խոսում, ինչի՞։ Կարո՞ղ եք գիտեք, ստեղ մեխի գլուխ եմ ձեր համար, արի ստեղ կյանքս, ինքը քեզ արժանի չի։ Ակացու շարժվում ենք առաջ։ Հաջորդ ստորին պատկերացնենք ավտովթար։ Բույս աչքուջ։ Արա այս մարդ կցի տակը, որս արև մեր ավարա։ Ուրեմ ժողովր ջան, ես իմ համար ուրախ դժբախտ պատարայի նկարում, մեկ էլ ծանք տվին ասին, որ ստեղ ինչ-որ մեկը գցել է մատ դաստակալուխ, մատ աղջկա, ասենք ավտոյի տակ, եկել եմ նկարանեմ, ֆոտո անեմ, իմ էջում կնայեք, Շամշանի էջում կնայեք։ Չկիզ։ Մի բան խնդրեմ էլի ձեզ, մի բան խնդրեմ։ Խնդրեք։ Ես կողմից մինդը կարեք էլի կես եմ դուս գալի, եթե Բարակալություն, շարժվում ենք առաջ և մեր վերջին ստորին ատամնաբուժանում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ նստեք։ Ատամը ծավում։ Ծավում ատամը։ Ատամը տամը ծավում ա։ Ատամը ծավում։ Ատամ գձե ծավում ա։ Էհ։ Ատամը ձե տամ ծավում ա։ Ուհ, ուրեմն խնդրում եմ բացեք ձեր բերանը։ Էհ։ Բացեք բերանը։ Բացել եմ։ Մեծ բացեք բերանը։ Բացել եմ։ Ես հարգելիս մեծ բացեք, որ կարանամ աշխատեմ։ Բացել եմ։ Բերանը չես կարում մեծ բացես։ Է, մի քիչ բացեմ կճղվի, բացել եմ։ Բացել եմ։ Այ մամա ջան։ Լավ, հասկացա։ Քեզ գայթակղենք, որ դրան բացի, հա։ Սուզի ջան, լարի, Սուզի ջան, մի հատ գայթակղի։ Մի հատ գայթակղի թող։ Գայթակղի, բացի։ Բացել եմ։ Ընդեղ նայ, բերանը բացի։ Բացել եմ։ Լավ նայ, բացի։ Սենտերնա։ Սուզի ջան, չեղավ, գնա։
Ռուզան, Ռուզան ջան, հարի, հարի շուտ արա, շուտ արա, շուտ արա. Շուտ, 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 նա թելը դու գայթակը խիտենան կբացի բրանը։ Բացի։ Յան բացի։ Բացի բրանը։ Բացել եմ։ Ու։ Բրանը բացի։ Բացել եմ։ Ռուզան ջան, գնա քեզ չեղավ։ Անուշիկ, արի ստեղ, շուտ արա, շուտ։ Շուտ, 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 շուտ։ Մյատ գայթակը գի։ Բացի, որ բացի։ Բացի, որ բացի։ Բացի, հայտեց։ Բայ, բաց բերանետ։ Բացել եմ։ Բաց բերանետ։ Բաց բերանետ։ Բացել եմ։ Հրանուշիկ։ Արա, ես ջոգի դու որոնցից ես։ Այո, այո։ 50-րդ հաղորդմանը ինպես տղեմ, նայեք ինչ խաղաց։ Լա, բացեց իր բերանը։ Բերանը։ Բերանը կբացեմ։ Բերանը կբացեմ։ Շնորհակալություն, մենք ամեն ինչ կանենք, որ 50 թվին ավելանա եւս 2-0, որ մենք ունենանք 5000 թողարկում, ուստի կոպալով։ Բայց ձեր ջերմ ծափարությունների ներքո։ Այո։ Մենք ամեն ինչ կանենք, որ հավերժ մնանք եթերում ու ձեզ ուրախացնենք։ Շնորհակալություն։ Դե ու մեր Stories Edge-ը հատուկ Boomers Club-ի համար։ Շնորհակալություն Stories Edge-ին, իսկ մենք շարժվենք առաջ։ Դե ինչ, քանի որ այսօր մեր 50-րդ հոբելյանական թողարկումն է, մենք խնդրել ենք, որպեսզի դալիճում ներկա գտնվող մարդիկ հարցեր ուղեն մեզ, մեզ ամեն օր հարցեր են տալիս, շատ հարցեր են տալիս, այսօր այդ հնարավորությունը ունեք դուք։ Ես հիմա բեմ եմ կանչում բոլորին, համեցեք այստեղ, Women's Club, եկեք։ Խնդրում եմ ասել 3 տարբերություն Լիլի Մորտոյի ու Պոնչի։ Ինչ? Ես նորից կարդամ, խնդրում եմ ասեք 3 տարբերություն Լիլի Մորտոյի ու Պոնչի։ Մի հատ տարբերություն աստատ կարամ ասեմ։ Դրա համար այսքան եք ալ հասար, Պոնչ։ Չէ, իմը բնական է պրոստ։ Օքեյ, ապրես, հաջորդն եմ կարդում։ Պոնչ, հետս կամուսնանաս, աղջիկա գրողը։ Չէ։ Զարա ջան, դու ու Լուիզան իրականում եք կռվում։ Չէ, ժողովուրդ ջան, այդ ընդհանրը պատրանք է, սա եթերային տարբերակն է, ես Լուիզին շատ եմ հարգում, ես ընդհանրապես տատիներին շատ եմ հարգում։ Մաշան տղավարի քանի կիլոյա։ Ուզում եմ ջոգեմ կարամ գետնից կտրեմ։ Իձիկ մամաչկի պուպսիկ։ Բրավո։ Ապրես, ապրես, Մաշ ջան։ Ինչու է պարսկահայ աղջիկը ռուսերեն բառեր օգտագործում, բայց շատ լավ է ստացվում։ Ապա։ Կարճամ եկիչ։ Հսա Սիրյանը կբարձրացնի։ Սպասիբա զայկա։ Բարձրացեց։ Սիրունը միջև ձեր մոտ գալը հայերեն գիտեր։ Դե ես իմ է, էշը ցեղիդ մի կերպանում է։ Ապրես։ Ահա, Լուիզան, քանի տարեկան է այս անց, կարջ, հարց հստակ, բոլորին հետաք շմալություն։ Ընդեղ եմ գնարու, թե ստեղ կարող եմ խոսում։ Դու ամեն տեղ։ Մի հատ եկեք էլի։ Նորակ, ռաս, ռաս։ Լուիզան, քանի տարեկան է։ Դե, հստակ չեմ կարող ասել, բայց հաստատ կարող եմ ասել, որ Պոնչի քաշից ավելա։ Այսինքն 8000։ Գոմա ջան, կամուսնանաս իմ հետ։ Ժամ, տեղ, ասե գալիս եմ, ով է։
ծաղի վրա, ծաղ, սարսի շորման, Call me. Ponչ ինչքանով է ռեկլամանում Instagram-ում? Միշտ հիշի, որ պեկից մեզ նայում են։ Միշտ է, դելավ, եթե պեկից նայում են, ուրիշ պատասխանք տամ, կրկնեք հարցը խնդրում է պարոն Մասլիկով։ Ponչ ինչքանով է ռեկլամ անում Instagram-ում? 200,000 200,000 հատ կյաբաբ։ Գորդ ջան, ես էլ եմ Տաշիրից, մի հատ մեր ակցենտով կխոսաս։ Արժի որ կար։ Ես իմ դու որոշի։ Անդիտ նոր տվեր իմ քեպել գաս պատից լժաս պուսուլա անկերնիս։ Կնգնավորիս։ Բայց ինչ էր էդ։ Պրոստ ընգերոս ասեց իրան սիրում եմ։ Շատ լավն է։ Ինչը։ Լիլին ասվամ ոնց որ գերմաներ են խոսայր։ Նմաներ նայաց ոտ կինոներին։ Ահը, Լիլի ջան, դու արմատներով որ դեղից ես։ Սիլիկոնյան հովտից։ Ապա Լիլին տնանք ունի տարբերակ։ Լիլի ջան, դու արմատներով որ դեղից ես։ Ժողով որտես ինչ հարցեր եք տալիս, ակցենտիցս պարչի, որ քյավարիցը։ Հասկաց։ Հրից։ Լավն ես։ Ponչ ջան, Լիլիի համարը կասես։ Հինգերորդ։ Չորորդ։ Մեկը հինգ, մեկը չոր։ Եկ կախվացա ապի մեծությունից, է։ Զատո կախվար շի էլի։ Շնորակալություն բոլորին, ինձ թվում է ստացվեց։ Շնորակալություն մեր ակումբի բոլոր մասնակիցներին։ Շարժվենք առաջ։ Շփվենք առաջին շարքում նստած մեր հյուրերի հետ և շարունակենք մեր հաղորդումը։ Բարև ձեզ, բարև ձեզ, ներկայացեք։ Меня зовут София Гулян. Я пришла к вам с моими конфетами и конфетками, как вы видите. Это мой новый проект. Ну да, их трудно не заметить. Группа Twix. Группа Twix? Да, и они сейчас хотят вам подарить мои конфеты, которые называются «Пыч-пычорому». Йопе, энкан информация у ахчик тавецик эспай. Здравствуйте, девочки. Спасибо большое. Барвдзес. Вы уходите? Вы можете остаться. Սենց ասեմ եսի պետ չի։ Մերսի շատ։ Պչպչորումում։ Պչպչորումում։ Պչպչորում, սա։ Իսկ իրանք գիտեն ինչ են իրանք գովազդում հիմա։ Իրանք Ռուսաստանից են, չշտեմ հասկան։ Դա, անի իզ Մասկվիմ, մի պրիեխալի իզ Մասկվիմ, ժվյոմ է ռաբոտայմ տամ։ Да, и это мой новый проект. Ты решила заняться бизнесом? Я, да, параллельно занимаюсь, так как уже это слово очень популярно в интернете, и надо было решить, как это все монетизировать. Расцеловываю. Пачпачвэль Арцах и Барбару. Ну, более мягко. Часть дизайна коробки – это открытка, можно подписать и подарить. Вот я сейчас пытаюсь как раз ее открыть. Это классическая серия конфет. Есть свадебная, есть для мужчин с военной тематикой. Скоро будет детская. Стех пожелания ингрюм, нурит капум, ясен. А внутри шоколад в форме губ. А синкен шуртери тайсковен. Читам хасканом англерен. Шат. Իսկ ես շուրտերի տեսքով շոկոլադները բոտոք սարացա, թե բնական։
Չէ, ասենց որ նայեմ, ոնց որ արած լինի։ Իսկ համեղ, հա՞, լավ, հլը սաղնիկում։ Это молочный шоколад, настоящий белорусский. Молочный шоколад. Իսկ ինքը բան, հա՞, մի տեսակ, հա՞, թե մի քանի տեսակում եք, молочный, чёрный, всё есть. Всё, да. Есть для тех, кто ещё хочет похудеть диетически. Угу, նիհարեսնող համբույրներ կա, пасторեն։ Էս ծրարի մեջ ինչ թվում է պետքա գրվի, թե պճպճորումից հետո ինչա լինում։ Вы это можете подарить вашим половинкам. Բացնես հետա քիրա որ եկել եք երկու կոնֆետներով եւ երկու կոնֆետներով բայց մեզ տալիս եք կոնֆետները այնպես Мы можем ещё вот одну коробку подарить зрителям кому-нибудь можете разыграть Պաչ փչորում ով որ եկ կարանք sense անենք ով որ պաչ փչորում բառը 10 անգամ առանց սխալվելու արագ-արագ ասի տանք իրան Мне кажется с первого раза смог сказать Ով կարող է Սկարագավոր կա սարքին ահա կարող եք մոտենալ Մինչ այդ ուզում եմ հասկանալ, ինչ արժեն այս կոնֆետները։ Они не дешёвые, начиная от 20 000 драм, если перевести в драмы. 20 000? Это коробочка? Да. Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այդ մենակ պատճելու համար 20,000, ուրիշ։ Это не только պատճելու համար, это с любовью. Բարև ձեզ։ Ձեր անունը ի՞նչ է։ Սուսան։ Ահա։ Փորձես։ Փորձեմ։ Փորձի։ Պճպճորում եմ։ Ինչ ես մի ավելի ճիշտ ասես։ Չէ, չէ, առանց խալվելու 10 անգամ հետ էի ասում։ Արագ։ Դե դանդաղ ես էլ կասեմ։ Պճպճորումում, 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 պճպճորումում։ Կամաց, կամաց դարավ քինական հաղորդում։ Մենք էլ քեզ ենք պճպճորում։ Ես վստահ եմ, որ Շուշան ջան, մենք էլ ձեզ ենք պճպճորումում։ Եվ սանավիրում ենք ձեզ։ Ծապարենք Շուշանի։ Իսկ որտեղից կարող ենք պատվիրել, շատ կարևոր է։ Можно заказать онлайн. Есть Instagram, который очень активно работает. Поэтому добро пожаловать всем. Տենցել կոչվում է այդը։ Да, պճպճորումը։ Թող աշխարհում շատ շուրթեր կպնեն այս կոնֆետներին, հետ ենք մաղթում ձեզ։ Спасибо. Спасибо. Իսկ աղջիկները Twix խումբ, հա? Группа Twix. Группа Twix, ինչ են երգում աղջիկները։ Մենք չենք լսել ճիշտ։ Ահա։ Нет, они то есть новая группа? Да, это новая группа. Скоро у нас будет премьера первого ролика, первой песни. Իրանց հարցնենք ինչ են երգում։ Нет, я хотел, чтобы они для вас спели. Հա, որտեվ ես դժվար թե կարնայի հարցնել։ Девушка, а что вы поете? Девочки, спойте для наших красавчиков что-нибудь. Барцер, цапаренк, барцер. Ев. Песнэнк. Чили ашхары кезнаман, Чикачи думи хате санаман, Сирелем кезу зуман верч, Չէ իմեր պատմությունը սկիզբ ու վերջ, Չնի աշխարհը քեզ նման, Չէ կաչը դու մի հատը սանաման, Սրել եմ քեզ ուզում անդերջ, Չնի մեր պատմությունը սկիզբ ու վերջ. Բրավո. Մերսի. Չունի աշխարհը քեզ նման, երկում է մարդ, ում նման է կաֆակ. Շատ լավ, շատ գեղեցիկ են աշխիքեր, շատ լավ են երկում. Будут в этом году 3 клипа. Ага. И много новых песен. Окей, хорошо, да. Աղջիկների հետ էլ մաղթենք. Մեծ-մեծ հաջողություններ. Спасибо. Всё, եւս մեկ անգամ շնորհակալություն ձեզ, շնորհակալություն։ Բայց մեկը ճիշտ են ասում, էլի Twix-ի մեջ են աշկոմին ավելի լավն է։ Գորը չի կարում վերջացնել զրույց։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն շատ։ Կլավը պատրաստել է մի հումորային համար, որի թեման շատ ակտուալ է մեր հայ իրականության մեջ։ Լրատվական գրասենյակ բեմը հարթակում են Գոռը, Տոման, Սոնան և Արենան։ Գնացինք։ Լսի, այսօր ոչ մեկի մասին լավ ու բարի հոդված չես գրել, չէ՞։ Թե չես ասա շեֆը գալու է ու էլի Շանշյանի լապը լցնի գլխին։ Չէ, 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 ֆաթը մենակ վատ ու վիրավորական հոդվածներ եմ գրել։ Կներեք։
Ինչ, ինչ ես գրել? Ոչինչ, բանանի դիետայի մասին էի գրել, որ բանանը նիրարեցնում է. Ոչինչ, չի ես տենց բան գրել, չգիտես, որ շեֆը ասում է մենակ վատ հոդվածներ գրեք, որ լիքը պրասմոտր ունենա, երբ ես գրել? Հենց նոր-նոր. Ջնջի, հենց հիմա ջնջի, հիմա ինքը թաղմանը հաստատ տեսած չի լինի, ջնջի. Հետ որ մի կապիկնակ գրել բանանի հոդվածը. Մար չի կարում հանգիստ գնա հոգե հանգիստ. Հոգածը տեսա խունկը կիսա թողած եկել եմ. Դուրները գալիս, հա? Այս մարդու նկարը մնաց մոտս նենց արագ եկա, մարդիկ չգիտեն ում են թաղում. Սենց ասեմ հաստում էի թողմախ պապուցի իրեք հատ կնիկ էի տանում գերեզմանոց, նենց վրազ եմ ռազվարոտ արեք է, որ ներքև ավտոյիս մեջ իրեք հատ կնիկ նստած պրոստը լացում է։ Մանան, դու ես գրե բանանի հոդվածը։ Վայ չէ, պարոն Շակալյան, ես հոդված էի գրել, որ բանանեխը շատ վատ բան է, մանանեխի օգտագործումը վատ է ազդում ձեր վարկային պատմության վրա։ Ա, ոչինչ, քեցին, դու ես գրե բանանի հոդվածը։ Քեցին, նորա որ բանանի մասին բան գրի։ Ես գրել եմ, իմանաք ինչ ա եղել, Քիմ Քարդաշյանը գնացել ա Women's Club։ Եա, այս Քիմի հետը որ Women's Club-ին լավություն ես անում։ Պաստորը, դու ես բանանի հոդվածը գրել, այդ տունը մնացած։ Չէ, չէ, պարոն Շակալյան, ես չեմ գրել, ես գրել եմ 10 խորհուրդ, ինչպես տանը չմնալ։ Մկարդա։ Պարոն Շակալյան, մենք չենք գրել, հաստատ մենք չենք գրել։ Ապրեք, ապրեք, որ գրել եք այդ հոդվածը, բայց խապում ասում եք չեք գրել, ուրեմն կարում եք խապեք, բայց ոչ թե ինձ պետք է խապեք, այլ ժողովրդին պետք է խապեք ձեր հոդվածներով։ Ընդհանրապես ես ձեզ չեմ ասել, որ այս օֆիսը ստի որջն է, այսի լոգը վլժին է, այսի ապիցել զլան է, ստեղ պետք է սուտը թագավորի, ի վերջո մեր կայքը կոչում է ճիշտ կետ է եղ, դու պտի սուտ ասեք, ձեր ոտը պտի կարճլնի, այդ թոպալն է։ Շակալյան, մենք ես գործի մեջ ինչքան ջան, գերանդ ու վիզ ունենք, դնում ենք, նավուստերս նոբարդ թողած գալիս ենք գործի, բայց դուք մենակ բողոքում են։ Էդի քիչ ա, դու գործի գալուց ձեր ինքնասիրությունը պտի պրեք գետնին, ոտներդ վրեն սրպեք ու նոր մտնեք ես ստա տեղին։ Հա, բայց են վերջի հոդված վատ էր, որ գրեր էի, տեսեք, սուպեր սակոն ռեգուլյար ա լցնում։ Հա, վատ էր, որ գրել էինք, ձախ Հարութը գնում է Լևի։ Կամ այն մեկը, Հենրիկ Մխիթարյան Արսենալիս տեղափոխվել է Գրանդ ակումբ։ Ստոպ, էդ իշտ ուվտա պրիմիցի վերնագիրա, սենց պետք ա լինի, Հենրիխ Մխիթարյանը ամուսնացավ և տեղափոխվեց Գրանդ բազմակետ, ոտեղ ինտրիգ ա ստեղծվում, Գրանդ ինչ, ակումբ թե Քենդի։ Աղջիկ ջան, հոդվացի վերնագիրը պարկովշիկի նման կանչող պետք ա լինի, այդպես գրանջոզնի բաներ պետք ա դուք գրեք, դուք բազմակետերին ղուրբան պտի լնեք, բազմակետերը ձեզ կարա ավելի շատ փող բերի, քան մի գնա երկը Սպիտակցի Հայկոյին։ Լավ, ասեք տենամ այսօրվա համար ինչ եք բստրել։ Ասեմ, ուրեմն Լիլի Մորտոն Ծովափի Ձագարով նկարակցել, վերնագրել եմ Լիլի Մորտոն հասավ իր ուզածին կրեմի շնորհիվ։ Մի հատ գործողություն, կրեմ բառը պտտում ես, դառնում ես մերկ։ Լիլի Մորտոն իր ուզածին հասավ մերկի շնորհիվ։ Նայք ոնց այդ հոդվածը պտտվում համացանցում, լայքերը գնաց, վյուերը շատացան, այսօրվա դրության մի լայքի համար մենք վյու ենք ճղում, աղջիկ ջան։ Պարոն Շակալյան, ես հոդված ունեմ գրած, 9 միջոց տղամարդուն գրավելու համար։ Ահա, 9? Մանան 9? Հա, էդ ի՞նչ անհետաքրքիր թիվ ա, կարող ա գիտես էսի Մանանի հանդիսատեսի թատրոնի ներկայացումը, 9-ի դիմացից մի հատ 6 դիր, 69 միջոց ինչպես գրավել տղամարդուն, դու կտաս թո Ամալյան կարդա մի քիչ իրան տեսած գա, ուրիշ ինչ է խզբզե։ Բայց տենց բաներ պետք ա որ գրենք, վատ քոմենտներ են լինելու։ Հա, Կայֆես Քեթրին, բա մեզ հետ էլ պետք ա, մեզ պտի ատեն, մեզանից զզվեն, բայց միևնույն ա հետևեն ու կարդան, ձեր պատճառով մենք անվորակ ու գլուխ մամուլ ենք, մեր հոդվածները այնքան պտի շերեն, որ մենք դառնանք դեղին մամուլ, մենք բարի բաներ չպետք ա գրենք, պետք ա չար բաներ գրենք, դաժը բարի վայթի մասին պետք ա վատ բաներ գրենք։
Ուրիշ ինչ կա տը խզմզած։ Այ պարոն Շակալյան, ինչ անում ենք դժգոհում եք։ Ասեք, ինչպես են կարող մենք ձեզ նման այդտենց սկանդալային հոդվածներ գրել։ Բա պտի պարապեք։ Ախ, ո՞նց պարապեք։ Այսքան պարապել կնք։ Այդ ամեն իրավիճակից կյանքի օգուտ պտի քաղեք։ Օրինակ գնացիր խան Վարսավիրի մոտ մազերը գույնը լավ չբռնեց, գալիս ես Հայաստանի ֆուտբոլի հավաքականի մարզիչ Գյուլբուդաղյանցի մասին գժված վատմաներ ես գրում։ Միապ էլի պարոն Շակալյան, բայց ի՞նչ կապ ունի Վարսավիրյանցը ֆուտբոլի հետ։ Իսկ ի՞նչ կապ ունի Գյուլբուդաղյանցը ֆուտբոլի հետ։ Ամեն իրավիճակից պետք է օգուտ քաղեք, օրինակ ես, եզիցս օրինակ վերցրեք, այսօր կնիկս ասես կյանք թող դու, ասի կյանք ջան, ջեբիցս վերցրա, թաքուն նկարել եմ այդ պահը, հետ հոդված չունենանք, կգցենք, կգրենք, տեսեք թե ինչպես է կինը գողանում տղամարդուս, լայքերը շատացավ, գործը գնաց առաջ, կնիկս գնաց փուրը մեր կայքը առաջ։ Այդ չեք պրոստը նստե, ես ասաս դերս նկարեք իմ մասին փուվ հոդված գրեք, դուք դաժը ձեր մասին պտի փուվ հոդված գրեք։ Հասկացա, հասկացա, նայեք ինչ լավ բան եմ գրել, քանի որ կիբերսպորտը զարգանում է, այս հետ հոդված եմ գրել, վերնագրել եմ, տեսեք թե ինչ թվեր են աշխատում գեյմերները, ես ինչ լուրը սա, ես ինչ լուրը սա, Քեթրին, ես ումը հետաքրքիր, եսի ավելի անհետաքրքիրական հրագի թազը երկը, նա ինչ ես անում, ես վերջի իրեք տարը ջնջում ես, այ, դարնում է, տեսեք ինչ թվեր են աշխատում գեյերը, ինչ կայլի գործակից ունեցեք, ինչքան կայլիա կոմպը չանգրել, ինչ գրվի, գրվի, կամ ես մեկը երկիչ Արամեի նկարն ենք տեղադրել ու վերնագրել ենք, ինչպիսի տեսք է ունեցել երկիչ Արամեն երիտասարդ ժամանակ։ Նա ինչ ես անում, ես մեջտեղի նկարն ես դնում ու գրում ես երկիչ Արամեն երիտասարդ ժամանակ եղել է հումորիստ Գևոն։ Շակալյան, Էրիկի այս նկարն ենք վերցրել ու վերնագրել ենք, ինչու է երկիչ Էրիկը թռնում Պեկին։ Ինչու է երկիչ Էրիկը թռնում Պեկին։ Մանան, շոու բիզնեսը մտցրել են հարկային դաշտ, գրի ինչու է երկիչ Էրիկը թռնում Պեկին։ Պետք է սաղ աշխարի վրա չարանակ, ոնց որ 40 տարեկան տունը մնացած կարմիր պամադայով ռուսերնի դասատու։ Նայեք, պարոն Շակալյան, այս նկարը գցել եմ, գրել եմ նախագահ Արմեն Սարգսյանը Քարդաշյան քույրերի հետ։ Ամայրա ճիշտ ես գրել, բայց պտի քլիքի տեղ թողես, միակ հարցական ես ավելացնում վերջում, նախագահ Արմեն Սարգսյանը Քարդաշյան քույրերի հետ։ Քլիքի տեղ թող, որ քլիքը փողը աշխատենք, աղջիկ ջան, կաղակի տեքստը կոմպի մուկ ենք տշում։ Դից, ասեմ պարոն Շակալյան, էլ չեմ դիմանում, ես գործից դուրս եմ գարիս, վսյո։ Ես էլ գործից դուրս գաք տկլոր նկարները կգցեմ ինտերնետ։ Ես տկլոր է, ոչինչ, որ ես տկլոր նկար չունեմ։ Այդ քեզ ատվում, չունես կունենաս, ֆոտոշոպի ղուրբան, գիտես քանի հատ լավ տղուենք ֆոտոշոպով գծերից գցե։ Նկարները ուր է հերախոսը, նկարում եմ ես հերախոսը։ Շնորհակալություն հայտնենք մեր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Զարա խանութների ցանցին և շնորհակալություն ենք հայտնում Նյու Յորքեր խանութ սրահներին։ Շնորհակալություն ենք հայտնում Թադեոսյան Լոնդոն աքսեսուարների խանութ սրահին, որը գտնվում է Հյուսիսային պողոտայում։ Շնորհակալություն ենք հայտնում Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների ներփագեղ դիմահարդարումը ապահովելու համար։ Շնորհակալություն ենք հայտնում Melinae գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար և իհարկե շնորհակալություն ենք հայտնում Women's Club-ի ոճաբան ու դիզայներ Արայիկ Գաբաջյանին։ Իսկ ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, հուսամ չեք մոռանում, ուղիղ մեկ շաբաթից ժամը 9-ին Շանթի եթերում կհանդիպենք։ Կհանդիպենք։